նույնիսկ դարեր առաջ մենք ունեցել ենք նման պատկերապատումներ, դա մեզ նոր միտք է տալիս, նոր շունչ է տալիս, որպեսզի մենք այսօր նույնպես շարունակենք պատկերապատումը եւ չդադարեցնենք ափսոսը, այն մեր պատմության մի մասն է։ Հայաստանն այս տարի պետք է ներկայացվեր Ֆրանսիայում։ Մենք էլ որոշեցինք այս ժողովածուն անվանել Իմ Հայաստան, որ օտարները ճանաչեն, իմանան Հայաստանի տեղը եւ թե ինչ երկիր է այն։ Ժողովածուն Անգուլեմ քաղաքում մասնակցեց պատկերապատման 39-րդ փառատոնին։ Այստեղ պատկերապատման թանգարանը հետաքրքրված էր հայկական գործերով, անգամ մի քանիսը գնեցին իրենց մոտ ցուցադրելու։ Երբ 2007-ին եկանք Հայաստան, հայերենով ոչ մի մանկական ամսագիր չգտանք, բոլորը ամերիկյան էին, ռուսերեն թարգմանությամբ։ Այս պատկերապատումներում իմ տպավորություններն են տարբեր երկրներից ճանապարհորդելով կարելի է շատ բան իմանալ երկրի մշակույթի, քաղաքականության, նաև կլիմայի մասին։ Այդ ամենը ես փոխանցում եմ թղթին։